Ești doar ce mă urtul. Lev, ես չունեմ փող. Չգիտեմ դա քեզ հետ ակս գրումա թե չէ, բայց ես ոչ մի բան չեմ կարա փոխել. Դու հիմա քեզ վատ վիճակում ես ներկայացնում, որ ես խղճամ քեզ. Բայց այդպես չի լինի. Նա ո՞նց ես ուզում, որ լինի. Ես պիտի տեսնեմ նախկին Ադամին. Դատարկ ու ծակ գրպաններով Ադամին. Վրեժս լուծում, Լև. Ես քեզ կարող էի սպանել. Ասեմ ավելին, այդ մտադրությունը ունեի. Բայց հետո մտափոխվեցի. Ես քեզ համար ավելի հետաքրքիր բան եմ մտածել. Մտածեցիր ու արեցիր, գրպաններս լրիվ դատարկեցիր, նենց որ էլ սպասելիքներ մի ունեցի. Լավ, ընդառաջում եմ, եթե փողով չես կարողանում փակվել, ուրեմն կփակվես տնով, ու հիվանդանոցով։ Այդ երկու աղբեր որոշել եք ինձ լրիվ բնաջնջել, հա՞։ Ինձ ալիկը քիչ է հետաքրքրում, ես իմ անունից եմ խոսում քեզ հետ։ Դու ֆինանսապես ես ուզում ինձ ջնջած լինես, աղբերդ էլ տղուս է ուզում նեղը գցի, կտրելով պալաչի աղջկանից ու իր խելառ աղջկան էլի տղուս վզին կապելով։ Իհարկե սխալ է անում, բայց դա ինձ քիչ է հետաքրքրում, կրկնում եմ, քո այդ տխմար տղեն այնքան չկա, որ դաժե ալիկին փեսա լինի, իսկ դու գնա մտածի, լավ կմտածես, որովհետև վաղը մյուս օր կարող ես գամ հիվանդանոց, բայց իհարկե ոչ որպես այցելու։ Որպես սեփական օտեր։